սրտի թելադրանքով Դմիտրի Մոտրիչը, թողնելով հայրական տունն ու ծնողներին Վլադիվաստոկից եկավ Արցախ, օգնելու հայ ժողովրդին հայրենիքի ու անկախության համար պայքարում։ 1992 թվական նոյեմբեր, 6 հոկանոց հետախուզական խումբը Դմիտրի Մոտրիչի գլխավորությամբ ճարտարի մոտակայքում գրոհում է մի քանի անգամ գերազանցող թշնամական դիրքերի վրա։ Չնայած ռազմական գործողությունները մերոնք իրականացնում էին վարպետորեն, սակայն թշնամու գերակշռությունը զգացնել տվեց։ Դմիտրին, Միասնիկ Գասպարյանը և Իլյա Կուլիկը զոհվում են։ Դեկտեմբերին Արցախ է գալիս նաև Դմիտրիի հայրը, Անատոլին։ Ստեփանակերտում իմանալով որդու մահվան մասին, նա նամակ է ուղարկում կնոջը. Հարազատս, ներիր, եթե կարող ես, գնում եմ որդուս հետ։ Դիման նոյեմբերի 16-ին զոհվել է, համբուրում եմ, իմ միակ սիրելի մարդ։ Հայրը մարդունի ինքնապաշտպանական ուժերում զբաղեցնում է որդու տեղը։ Ճանաչենք, հարգենք և գնահատենք։